անկասելի եւ դիպուկ քրակային տարափի խոցման գոտուց խուսափելու ոչ մի հնարավորություն չթողնող խափանիչ կանխարգելող եւ յուրային ուժերի համար գործողությունների ազատություն ապահովելով այս բնութագրական ցուցանիշները որոնց ցանկը գերադրական տարբեր աստիճաններով անշուշտ կարելի է շարունակել վերաբերում են պաշտպանության բանակի հրթիռահրետանային զորքերին որոնք ստեղծման օրից առ այսօր համակայլ իսկ հաճախ նաև առաջանցիկ տեմպերով աճելով ու զարգանալով հանրապետության զինված ուժերի մյուս բոլոր զորատեսակների եւ ծառայությունների հետ միշտ կարողացել են լինել պատերազմի աստծո կոչման կրողը եւ հանդիսանալ մեր երկրի հուսալի կրակեվահանը։ Իհարկե մեր մոտորազիկային եւ տանկային ստորաբաժանները պատրաստված են շատ լավ, կան իհարկե խնդիր կատարեն, բայց բնական է, եթե նրանց աջակցեն եւ հրետանային ստորաբաժանները զորամասը, իրենք այս խնդիրը կատարեն ավելի շուտ, ավելի քիչ կորուստներով եւ ավելի կարճ ժամանակում։ Ինստրումենտը արդյական պայմաններում կիրառել զորքեր առանց հրետանային ստորամասերի եւ ստորաբաժանների ճիշտ չէ լինի եւ բնական է եւ բանակի հրամանատարի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի որոշումներում հրետանային զորամասերի եւ ստորաբաժանումների վրա բավական իմաստ խնդիրներ է գրավված, որոնք որ մենք փոխհամագործակցելու համազորային զորամասերի եւ այլ զորքերի ստորաբաժանումների հետ կատարել են միանշանակ ներարժեք խնդիրը համատեղ։ Բանակային հրետանին ստեղծվել է Արցախի ինքնապաշտպանական ուժերի ձևավորմանը զուգահեռ ազատամարտի օրեցօր աճող պահանջների թելադրանքով, սակայն խիստ ցուղ ու սահմանափակ միջոցներով։ Զորատեսակի ստեղծման հիմքում ընկան խորհրդային տարիներից անսարքության պատճառով Արցախում թողնված մի քանի հակակարկտային KS-19 տիպի թնդանոթները եւ ոլորտի երախտավորների ստեղծագործ միտքը։ Արդյունքում կարճ ժամանակից ձևավորվեց պաշտպանության բանակի հրետանային զորատեսակը, որը փայլուն ներդրում ունենալով ադրբեջանական բանակին զինադադար պարտադրելու գործին շարունակեց իր կայացման ճանապարհը հետպատերազմական շրջանում։ Հիմքերը զորատեսակի ստեղծման համար դրվել են շատ ամուր ակունքներում կանգնած մեր սպայական կազմը եւ քաղաքացիական մարտի կողքերով զորակոչվել են բանակ շատ պարտաճանաչ կատարել է սարսափելի պարտականությունը եւ հրետանի միշտ էլ եղել է լավագույնների շարքում։ Իհարկե սկզբնական շրջանում սպառազինությունը շատ քիչ էին օգտագործում են ձերքի տակ ունեցած հակակարկտային հրանոթները, այնուհետեւ զուգահեռ մարտական գործողություն եւ վարման հետ ռեկավարությունը ինչպես հրետանու այնպես էլ բանակի նաեւ զինված ուժերի աշխատանք են իրականացել, պլանավորել, ձեռք բերել տվյալ պայի համար արդիական զենքն ու զինամթերքը համալարել համապատասխան սարքերով եւ մարտական գործողությունների հետ զուգահեռ իրականացում են նաեւ ուսուցում մասնակցել։ Ինչու՞ դանա, որ հաջողվել է թե 90-ական թվականներին, թե արդեն 2016 թվականի ապրիլում մենք համատեղ մյուս ստորաբաժանումների եւ զորամասերի մեկտեղ բանակի հրամանատարության գումարից առաջադրված քննությունները կատարենք։ Պաշտպանության բանակի հրետանին գերազանց է գործել նաև 2016 թվականի ապրիլյան պատերազմի օրերին, ինչպես նաև դրան նախորդած ականանետային դիմակայության ժամանակ։ Բոլոր օղակների հրետանավորների արհեստավարժ գործողությունների հմուտ ղեկավարման շնորհիվ հաշված օրերի ընթացքում լիովին ձախողվեցին հակառակորդի հետագա ծրագրերը։ Բազմաթիվ հրետանավորներ ապրիլյան արճակատման ընթացքում ցուցաբերած արիության եւ մասնագիտական կոչմանը հավատարիմ լինելու համար արժանացել են պետական ու գերատեսչական բարձր պարգևների։ Քարոյա պատերազմի ժամանակ հրետանիների արջև դրված քնթիրը կատարելա, իշնորի դրան, որ հակառակորդը կրել է բազմաթիվ կորուստներ եւ այն նպատակները, որոնք նա առաջադրել է իր արջև տապալման ենթարկվել։ Մենք նշեմ, որ այդ Քարոյա պատերազմում մեր քնթիրին կատարել ենք ոչ թե միակ մենք, այլև ինչպես որ կարգն է, ինչպես որ սահմանված է, բոլոր տեսակի զորամասերի եւ ստորաբաժանումների հետ փոխհամագործակցելով։ 2016-ի ապրիլից հետո բանակային մյուս բոլոր կառույցների եւ ստորաբաժանումների հետ զարգացման նոր շրջափուլ մեկնարկեց նաեւ հրթիռահրետանային զորքերի համար։ Արդյունքում էականորեն մեծացավ զորատեսակի կրակային հզորության աստիճանը, հետախուզության վարման եւ կառավարման արդյունավետությունը, արդիականացվեցին առկա զինատեսակները, ձեռք բերվեցին նորերը։ 2016 թվականի եւ հրետանին եւ բանակի իր արժեք դրված քնթիրը կատարել ենք, բայց դա այդ մեկտեղ մեկ հետեւություններ է գարել եւ այդ հետեւությունների ուղղությամբ ընդունվել անպահասխան որոշումներ, որոնք կյանք են կոչվել։ Հաշվետու ժամանակահատվածում ասեմ, որ հրետանային զորամասը եւ ստորաբաժանումները համալրվել են եւ պարազինությամբ, եւ սարքերով,
եւ զինամթերքով եւ իհարկե մեզ համար անհրաժեշտ այլ սարքերի ուսարկավորներով։ Թվերը եւս իհարկե բնականաչեն հնչեցնելու, բայց մարտական կազմը կտրուկ աճա ունեցել։ Այսօր հրետանին արկա է բանակից միջև դասակնկած բոլոր օղակներում, գործելով ինչպես այլ ստորաբաժանումների կազմում, այնպես էլ որպես առանձին զորային միավորներ, իսկ ընդհանուր խնդիրը հետևյալն է. արագ եւ առանց ժամանակ կորցնելու կարողանալ հակազդել հակառակորդի հավանական սադրանքներին եւ ապահովել յուրային ուժերի պաշտպանողական ու հարձակողական բնույթի գործողությունները։ Հենց այս խնդրի կատարմանը մշտապես պատրաստ լինելու գիտակցումով են պաշտպանության բանակի բոլոր հրետանավորները շնորհավորում միմյանց եւ ստանում շնորհավորանքներ իրենց մասնագիտական տոնորվա կապակցությամբ, որը ավանդաբար նշվում է հոկտեմբերի 19-ին։ Պաշտպանության բանակը համալրվել է եռահար եւ խոշոր տրամաչատ ռեակցի համակարգերով, ստորաբաժան մոլավոտ ստեղծված է, ներդաշնակում ասկացված եւ պահասխան շրջանում իրականացել ենք նաև նրանց ներդաշնակման վերջում մարտական հարձակությամբ, ասեմ, որ ճշգրտությունը տվյալ հարձակության գնահատվել է գերազանց։ Մարտական կերպարությամբ կահավորված են խնդիրները, առաջադրված են բոլոր անհրաժեշտ մարտական կիրառման փաստաթղթերը մշակված են եւ կարող ենք ստացնել, որ մարտական գործողությունները սկսման դեպքում հակառակորդին հասնելու է տվյալ ստորաբաժանումով հզոր եւ դիպուկ հարվածներ։ Վերջի ժամանակներս փոփոխության ենթարկվել եւ համալրվել ենք քարշակներով եւ ռեկավալման մեքենաների անունով, ստացել ենք մի շարք ավտոմեքենաներ հրամանատար աշտաբային, ինչպես նաեւ դիտարկման համակարգի զարգացման համար որոշակի մասնագիտացված տեխնիկա։ Բոլոր առումներով էլ, ինչպես ամբողջ բանակի ստորաբաժանումն էլ, բացառություն չի նաեւ հրետանային զորամասերի ստորաբաժանումները։ Այսօր կարանք ուստա ասենք, որ մեր արշիվ դրված խնդրի կատարման համար զորատեսակը վերլուծությամբ համալրված է եւ սպառազինությամբ եւ զինամթերքով եւ անհրաժեշտ սարքավորումներով, ինչպես նաեւ կենցաղի կազմակերպման համար անհրաժեշտ բոլոր գույքով։ Տեսակի ողջ ազնագազմը մեր տոնորվա կապակցությամբ, առավել եւս մեր զորատեսակում ծառայած էս պայն պայստազորում գտնվող եւ սպայական կազմը եւ սերժան զինվորներին, նամանավանդ այն վեցերաններին, որոնք որ կարմած են եղել զորատեսակի ստեղծման ակունքում, ցանկանում եմ բոլորին ուժ, երանգ, հաջողություններ, ձեռքբերումներ, պատրաստ լինելով մեր արշավ դրված խնդիրը թե խաղաղ պայմանում, թե մարտական գործողությունների վերսկսման դեպքում կատարենք գերազանց։